Մայիսի 8-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում ստացված հաղորդումը սովորական եւ հաճախ հանդիպողների շեր։ Զանգահարածքինը հայտնում էր, որ մայրաքաղաքի Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի Սուրբ Աստվածածին եկեղեցու այգեպանը հայտնել է, որ եկեղեցու այգում նորածին երեխա են թողել։ Գինը իրավապահներին շտապել էր տեղեկացնել, որ երեխային տարել է իր տուն։ Հաղորդումն անմիջապես փոխանցվեց ոստիկանության Մալացիայի բաժին։ Մենք անմիջապես երեխային տեղափոխել ենք Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Երեխայի հետ նշվում է, որ առկա են նորածների համար նախատեսված զամբյուղը եւ տոպրակով առաջին անհրաժեշտության իրեր։ Մենք անմիջապես նաեւ զննեցինք իրերը, մտածելով, որ գուցե մայրիկը անձնահաստատող, անձնինականացնող որևիցե տեղեկություններ պարունակող փաստաթուղթ թողած կլիներ, բայց ցավոք ոչինչ չգտանք։ Իրավապահները ձեռնարկեցին անհրաժեշտ անհետաձգելի գործողություններ։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնից, որտեղ տեղափոխվել էր նորածինը, դրական տեղեկություն ստացվեց։ Երեխայի կյանքին վտանգ չէր սպառնում։ Երեխան մեզ մոտ գտնվել է ինտենսիվ հսկողության տակ, կատարվել են բազմաթիվ հետազոտություններ, կարելի ասել երեխան պրակտիկ առողջ երեխա է։ Իրավապահների աշխատանքի արդյունքը չուշացավ։ Ոստիկանության Մալացիայի բաժնի ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նորածին ընկեցիկ Պալիկի մայրիկը Շիրակի մարզի բնակչի է, 24-ամյա երիտասարդ աղջիկ, ում հայտնաբերեցինք եւ ներկայացրեցինք ոստիկանության Մալացիայի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեցին կատարվածի որոշ մանրամասներ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ երեխան ծնվել է 2024 թվականի մայիսի 6-ին եւ ամսի 8-ին երկու կանանց կողմից տեղափոխվել Երևան։ Նորածինը մայիսի 15-ին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնից դուրս է գրվել եւ տեղափոխվել Մանկատուն։ Դեպքի հանգամանքները պարզվում են։